Բարևձ ես, սիրելի հայրենակիցներ, եթերում Արմենիան Հայաստանը հերոստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրվա ծրագիրն է։ Արմենիա մշակութային միությունը 30-ամյակը նշում է հոբելյանական միջոցառումով, եկամծ լոտո հայրի բարեկամական միության օգնության հետ։ Շուշի մսկիթ Մինգել թանգարանը սրբլան հայրի դեմ իրականացված ցեղասպանությանը նվիրված արդեն քանդված ուշակոթողին տեղը։ ՆԱՏՕ-ի միջազգային ռազմական շտաբի պետ Յանուշ Ադամչակի գլխավորած պատվիրակությունը կեցալա հայրի դեմ իրականացված ցեղասպանության ուժահամալի։ Տարածաշրջանին էսկալացիա ազդեցությունը լիբանանահայ համայնքին յիրա։ ՕԱՍ-ի գլխավոր քարտուղարը ընդունալա Մարիո Ալբանդյանին քննարկելի Արցախա տեղահանված հայերի ետերնալի անհրաժեշտությունը, Բաքվա կառավարությունը իրա մաֆիոս խմբավորման նմանապահում Փոլ Գավան։ Արմենիա մշակութային միությունը նշելու այրան 30-ամյակը ուրբաթ հոկտեմբերի 25-ին Բուրգլե Վալանս MJ Ժամուլին սրահումը։ Միջոցառման վաղտը ներկայացվելու է 30 տարվա գործնեության ու իրադարձությունների պատկերային ամփոփում Մինգել Վալանսի քաղաքապետ Նիկոլա Դարագոնին կշնորհվի Արևմտյան Հայաստանը հայոց սուրի մեդալը։ Արմենիան հիմնադրվել է 1994 թվականին Վալանսում, միության նախագահ Գրիգոր Ամիրզյանը նշում է, վեր հիմնվել անկերների ու մտերիմների մասնակցությամբ նպատակ ունենալով ամրապնդել հայ-ֆրանսիական կապերը ու պահպանել հայկական մշակույթը։ 30 տարվա ընթացքում Արմենիան կազմակերպել ավելի քան 600 մշակութային սպորտային ու հայրենասիրական միջոցառումներ, որոնցից շատերը մեծ հաջողություն ունեցան, ինչպես օրինակ 3 հսկան երկի երեկոն Բադալյանի Համբարձումյանի Մաթևոսյանի մասնակցությամբ Մինգել Ֆրանսիա-Հայաստան ֆուտբոլային հանդիպման ցուցադրությունը։ Կոմպորտանանա տոնական տորտավ ու շամպայնավ։ Հոկտեմբերի 19-ին մծ լոտոյանեն հայրի բարեկամական միության կազմակերպությունը։ Խաղարկության հիմնական մրցանակներն են Միշեպտվա հանգիս Թունիս, հանգստյան շաբաթավերջ Վենետիկ, էլեկտրական սկուտեր, գնման վկայական ու այլ արժեքավոր նվերներ։ Այս միջոցառումը նպատակոն է աջակցել միության ծրագրերին ու բարեգործական նախաձեռնություններին։ Մասնակիցներին սպասվում է հետաքրքիր ու ուրախ երեկո հիանալի մրցանակների խաղարկությամբ։ 2024 թվականի սեպտեմբերի 20-ին Բաքվա նախագահ Իլհամ Ալիևը Շուշի քինալի վախտը մասնակցել դրոշի հրապարակի պեցմանը, վերը կառուցվել է հայրի դեմ իրականացված ցեղասպանության զոհին նվիրված հուշարձանին տեղը ոչնչացնելան ետը։ Նշվում է նաև վերստեղ սրկելուն հաղթանակի թանգարան ու Թայզյան մսկիթ հայրի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հուշարձանին տեղը այս կառույցների սարքերը կոպտորեն խախտում է հայ ժողովրդի մշակութային իրավունքներին։ Սա ոչ միայն ժառանգության ոչնչացման արդյունք է, այլև հայկական ինքնության ժխտման փորձ։ Ադրբեջանը այս գործողությունն հակասում միջազգային նորմերի ներառյալ Հաագայի 1954 թվականի կոնվենցիայի ու ՄԱԿ-ի մշակութային իրավունքների պաշտպանությանը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդը դատապարտում է սաղի մարդկանց, ովեր առանց պաշտոնական թույլտվության ոտնահարումն Արցախ գտնվող Ուրան տարածքին սուրբողը մեղսակի ցինելա Բաքվի իշխանությունների կողմից Ուրան օկուպացմանը։ Աշխատանքային այցով Հայաստան եկած ՆԱՏՕ-ի միջազգային ռազմական շտաբի պետ գեներալ լեյտենանտ Յանուշ Ադամչակի գլխավորած պատվիրակությունը հոկտեմբերի 3-ին կեցան հայրի դեմ իրականացված ցեղասպանության ուժահամալի։ Հյուրերին դիմավորալը հայրի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտի թանգարանային աշխատանքներին գծափող տնօրեն Լուսինե Աբրահամյանը։ Ինքը հյուրերին ուղեկցելա բիդե հայրի դեմ իրականացված ցեղասպանության ուժահամալի, ներկայացնելով ուժահամալիի ստեղծման պատմությունը։ ՀԾՏ-ի փոխտնօրենը անդրադարձակատարելով ծիծեռնակաբերդի տարածքում անցյալ դարաբեր Ադրբեջանա Սումգայիթ, Կիրավաբադ, Բաքու քաղաքներում ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածների զոհքեցած հայրի հիշատակին տեղադրված 3 խաչքարերի ու Արցախյան գոյամարտի տարիներին հուշապատի դիմացի հատվածում ուղարկավորված հենգյազատամարտիկներին պատմություններին շեշտելով կապը տեղի ունեցած ու հայրի դեմ իրականացված ցեղասպանության միջև։ 6 հյուրաստիճան զինվորականներին ծաղիկներին տիրել անմար կրակին կողքին ու մի րոպե լռությամբ հարգալն հայրի դեմ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերին հիշատակը։ Պատվիրակության անդամներն շրջալ նաև հայրի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանում ծանոթացան մշտական ու ժամանակավոր ցուցադրություններին, վերից հետո պատվիրակության ղեկավար Յանուշ Ադամչակը գրառում արալ պատվավոր հյուրերին հոշամատյանումը։ Իսրայելը հարձակում է Լիբանանա իրացանդր ազդեցություն թողող հայկական համայնքին Երան տարածաշրջանային վերլուծաբան Եղիա Թաշջյանը Weekly-ին տված հարցազրույցում նշել, որ ռմբակոծությունը նույնքան ազդան Լիբանանա հայերին Երան, ինչքան վեր սահմանկներին Երանն ազդալ։ Հոկտեմբերի 1-ին Իսրայելը ներխոժալա Լիբանանա հարավ, ինչը հաջորդալա երկու շեբետևող օթային հարձակումներին վեր ըստ Իսրայելի ուղղվածնել Հեզբոլահի ենթակառուցվածքներին։ Պաշտոնական տվյալներով ավելի քան 1000 մարդ է զոհվել, իսկ 1 միլիոնը տեղահանվել։ Թաշջյանը նշել, որ
հումանիտար վիճակը ծանր աշխոլն են կապված են գործարանեն դժվարություններին բախվալ արտահաման ու ներմուծման սահմանափակումներին դարդան։ Բացի այդ, երկրում կարես սկսվի թեզը արտագաղթի ալիք։ Թաշյանը նաև քննադատ Արմենիա մեդիա նշել վերես հակամարտությունը ներկայացման որպես Իսրայելի ու Հեզբոլահի միջև, բայց իրականում պատերազմի անման ընդդեմ լիբանանյան ժողովրդի։ Թաշյանը նաև նախազգուշացրալ վերադրբեջանը կարե օգտագործի մերձավոր արևելքում ստեղծված իրավիճակը հարձակվելի Սյունիքին իրա նպատակ ունենալով վերահսկել Զանգեզուրի միջանցքը։ Հիշումնք վերնախագահ Արմեն Աբրահամյանը շատ ազդված Լիբանանում տեղ ունեցած իրադարձություններից սկզբաններ անց հավակցությունը նա հայտնել իսրայելական ռմբակոծությունների զոհ տարած լիբանանյան ժողովրդին։ Ամերիկյան պետությունների կազմակերպության գլխավոր քարտուղար Լուիս Ալմագրոն ընդունալով սոցինտերնի փոխնախագահ համաշխարհային հայկական ազգային խորհրդի անդամ ու Արցախ ժողովրդի հիմնարար իրավունքների պաշտպանության կոմիտեի անդամ Մարիոն Ալբանդյանին։ Ալմագրոն ու Ալբանդյանը քննարկան տեղահանված հայերի Արցախի ետրալի երաշխավորելի անհրաժեշտությունը, հայ ռազմագերների ազատ արձակումը ու Արցախ հայկական մշակութային ժառանգության ոչնչացման դադարեցման վերաբերյալ հարցեր։ ԵԽԽՎՄ իմ ելույթումս ես խոսալում Բաքվի անդամակցության հարցի շուրջ ընդգծելով սեփական քաղաքացիների նկատմամբ բացահայտ չարաշահումն են, ինչպես նաև Արցախի քաղաքացիների նկատմամբ զարեցուցիչ պահվածքը։ Այս մասին Alpha News-ին ասալ ԵԽԽՎ Իռլանդացի պատգամավոր Փոլ Գավանը։ Այն փաստը Վերադրբեջանը թույլ չի տան որևէ մեկին իրական ուննությունն ասիրել, թե ինչպիսին է իրավիճակը երկրում, այն փաստը վեր իրենք կեղծալն ընտրություն են ու գործում որպես իսկական մաֆիա, մեզ հուշումա վեր եթե մունք այդ խնդիրներով զբաղվինք վեջ վեհաժողովումը, ապա կորցնանք վստահությունը որպես իրավապաշտպան կազմակերպություն։ Ես այդ հայտարությունը արալում բանավեճին վախտը ու մի քիչ մտահոգված եմ, որովհետև շատ պատգամավորն է հակառակ տեսակետն հայտնելը լավեր մհենգ երկխոսության վախտն է։ Սա իմ կողքից տարակուսանք առաջացնում, որովհետև երբ դա տեղ է անանում ու վեհաժողովին իրավապաշտպան կազմակերպությանը վերաբերվում են արհամարանքը, ապա երկխոսության վախտը չի մնա։ Մհենգ երկխոսության վախտը չի, այլ գործելի վախտն է։ Այս իշխանություններին պատասխանատվության ենթարկենք ու քաղաքակիրթ աշխարհին հասկացրիք, վեր իրանք պիտի փոխին իրանց վարքը։ Դուք կարելի չքյուրանցնեինք այն վախտը, վեր իրանք կոլեկտիվ բռնություններին ենթարկում սեփական քաղաքացիներին, ինչպես նաև սարսափելի վերաբերմունքն ցուցաբերում արցախաբնիկ ժողովրդի նկատմամբ։ Բանավեճը բավականին լավ է հնցալ, բայց ես մտահոգություն ունեմ այս ռեժիմի անունից հանդես եկող ձայների քանակի վերաբերյալ, պատճառն են անկեղծ ասած իմ կողքից տարակուսանքն առաջացնում։ Ասալա Գավանա։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա տեսքանը նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, ընդկացիք։